պարզվեց, իշխանությունը Հայաստանում քթլինքներից գախված է, բարի բուն եւ փոխաբերական իմաստով։ Միֆը, թե Նիկոլը կամ Նիկոլականները ունեն լուրջ աջակցություն հասարակության մեջ, վերջապես ծխվեց։ Առաջարկվել է, եղբայր, ուզում ես քաղաքապետ դառնաս, շատ լավ, քեզ օգնում ենք, որ ընտրվես քաղաքապետ։ Նախապայմանը մենք պիտի դնենք, որտեղ մեզանից է կախված կամ ընտրվես թե չէ, մենք էլ չենք դնում։ Իշխանափոխություն անելու ակտիվ եւ ագրեսիվ բարելավի մասով տրամադրված հատվածը ֆիքսվեց։ Ռոպե առաջ ժողովուրդը պիտի դուրս գա փողոց։ Ռոպե առաջ։ Այդ թվում պատերազմական իրավիճակ։